Պայքար, ճանաչում, հատուցում։ Սփյուռքն իր կառույցների ամբողջ ներուժով տարիներ շարունակ նվիրվել է հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացին։ Համազգային ողբերգությունն աշխարհի տարբեր երկրներում ապրող հայերը դարձրել են պայքարի շարժառիթ։ Սփյուռքի քաղաքական ուժերը որոշեցին, սուգն ու ցավը պետք էր փոխարինել քաղաքական պայքարով։ Ավանդական կուսակցություններից հայ հեղափոխական դաշնակցությունը որոշեց, որ պետք է ստեղծեն մի կառույց, որը պիտի զբաղվի հայոց պահանջատիրությամբ։ Ստեղծվեց Հայ դատի հանձնախումբը եւ պայքարը նոր թափ ստացավ։ Հիմնական մեկնագետը եղավ 1965-ին, դերի ունեցավ 1 միլիոնի ավելի ժողովրդի մասնակցությամբ ցույցը Երևանի մեջ, մեր հողերը պահանջկով։ Բամը, որ իսկապես անսպասելի բամն էր այդ օրերու կարծր Սովետ Միության օրերուն։ Թուրքիան պիտի ճանաչի կատարած հանցագործությունը, սա էր գլխավոր նպատակը, հետևաբար առաջնահերթ էր ճանաչման գործընթացը մեկնարկելը։ Հայոց ցեղասպանության 50-րդ տարելիցի ժամանակ, երբ արդեն ցեղասպանության կոնվենցիան, ՄԱԳ-ի ցեղասպանության կանխարգելման կոնվենցիան գործում էր եւ շատ ակտիվ էր Թուրքիան աշխատանք տանում ժխտելու, ուրանալու ցեղասպանության փաստը։ Հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացի հաջողության բարձրակետը Հայաստանի Հանրապետության վերանկախացման շրջանն էր։ 90-ականներուն երկիրները, որ այլևս մեկը մյուսին հետևե սկսան երկիրներ, ճանաչել խորհրդարաններ հիմնականորեն, գա 2-3 բարականներ, որ ինքը պետությունը օրենքի ուժով ստիպված եղավներ, ինչպես է Հունաստանի բարակային, որ Թուրքիային ճնշելու, իշխանության շուրջ օղակը սեղմելու գործիքը միջազգային հանրությունն էր։ Աշխարհի 3 տասնյակից ավելի երկիր ճանաչեց ու դատապարտեց տեղի ունեցած ոճրագործությունը։ 87 թվականի Եվրոխորհրդարանի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումներ իսկական միջազգային, որովհետև դա մեկ պետությունից ավելի է ներկայացնում եւ այդտեղ էր, որ նման ճանաչում տեղի ունեցավ Գերմանիայի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումը բավական ազդեցիկ է այն իմաստով, որ ոչ միայն Թուրքիայի պատասխանատվությունն է ճանաչում, այլ իր մեղսակցության պատճառով եղած պատասխանատվությունն է Գերմանիան ճանաչում։ Դիվանագիտական ճակատից զատ Սփյուռքը բաց չթողեց նաև ուժային ճակատը։ Պետք չէր հույսը դնել միայն քաղաքական դաշտում տեղի ունեցող գործընթացների վրա, պետք էր Թուրքիային նաև ատամ ցույց տալ։ Բացական դնորինումներով այդ բոլոր թուրք դեսպաններուն, որոնք մեղսակից էին ժխտողականության, քաղաքականության եւ իրենք այդ կարոզիչներն էին։ Եվ անշուշտ հոսատկանիշական եսել, որ որոշումը ադեր որքան որ հայտնի եղավ եւ այդպես եղավ, որ միայն պիտի թիրախները լայն քաղաքական անձեր։ Սփյուռքի տարբեր համայնքների ներկայացուցիչները համոզված են, թշնամու նպատակը չի փոխվել։ Այս տարիների պայքարը միջազգային հանրությանը նաև սա ցույց տալն է։ Այդ աշխատանքը, որ գդարվի միջազգային մագարտակի վրա, լադիգա վերջին 30 տարիներուն ընթացքին կառավարություններու հետ աշխատել, որպեսզի վստահեցնենք հայկական ցեղասպանության ճանաչումը, վստահեցնենք արդար լուծումը այդ հարցին, գա մեկ շարավլի մեծ ընդհանուր աշխատանքի որպես մաս ադալ Հայաստանի լինելիությունն է։ Այսօր էլ Սփյուռքի կառույցների համար հայոց ցեղասպանության հարցը միայն հիշելն ու սգալը չէ, այլ հայոց պահանջատիրության պայքարին նոր թափ տալը։ Այդ աշխատանքները, երբ որ գոչական ցերնակները դեղի կունենան, միշտ միտքը գլա հաջորդ քայլերը ինչ են, եւ այդ քայլերը դեղի կունենան մեր քաղաքներ դեղական մագարտակի վրա, նահանգային մագարտակի վրա, տաշնակցային մագարտակի վրա, առնվազն Ամերիկայի կառավարության մեջ հստակ օրենքներ առաջ բերելու, Ադրբեջանի հաշվետվության կանչելու, պատժամիջոցներ տնելու Ադրբեջանի վրա։ Ճանաչման ու պահանջատիրության գործը հիմա մնացել է միայն առանձին կառույցների ուսերին։ Պաշտոնական Երևանը ցեղասպանության հարցը հանել է իր առաջնահերթությունների օրակարգից։ Սա այս հարցով զբաղվող կառույցների համար դարձել է աքիլեսյան գարշապար։ Այն բաները, որ ասվում են այս իշխանությունների պատասխանատուների կողմից, անպատասխանատու հայտարարություններ են, որովհետև դա ամբողջ փաստն են կասկածի տակ դնում, որ իբր ցեղասպանության ճանաչումը դրսից ներարկված էր մեր մեջ, մենք չէ որ այդ աշխատանքը սկսել ենք ինչ որ ուրիշ նպատակներ ունեցել եւ այլն,
Սա ինքնին արդեն խնդրահարույց է։ Թշնամու հետ խաղաղություն հնարավոր չէ, քանի դեռ զիջողը միայն մի կողմն է, վստահեցնում են Սփյուռքի համայնքի ներկայացուցիչները։ Եթե գուզենք Հայաստանի անվտանգություն, եթե գուզենք Արցախի արդար լուծում, պետք է աշխատենք դեպի հաշվետվության Ադրբեջանի կողմը, Թուրքիո կողմը իրենց ցեղասպանական արարքներուն համար։ Պատմությունը կփաստե, որ այսպես ցևով արևդրական ցևով նայելը այս հարցին, ասելով որ հող եթե դանք պիտի կարողանան խաղաղություն առաջ բերել, ադիգա միայն մեզի պիտի դանի ավելի քիչ հողի եւ ավելի քիչ խաղաղության։ Հային զրկել հայրենիքից, տեղահանել, սպանել 110 տարի առաջ սա էր Թուրքիայի նպատակը։ Այսօր էլ նրան է միացել փոքր եղբայրը Ադրբեջանը։ Խաղաղության գինը չպիտի լինեն միակողմանի զիջումները, սեփական շահը, պատիվն ու արժանապատվությունը։ Գառնի Մութաֆյան, Մհեր Դավթյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։